Շրջանառության մեջ դրվեց Հայաստանի հանրային հեռուստաընկերության Հոբելյանին նվիրված նամականիշը, առաջինը 65-ամյա հանրայինի պատմության մեջ։ Բազմից նշել եմ, որ նամականիշը պետության սիմվոլներից մեկն է, և նման նամականիշերի թողարկում տեղի են ունենում մասնարարապես հիշարժան օրերի հետ կապված։ Սա շատ սիմվոլիկ իրադարձություն է մեզ համար, և 65-ամյակի շրջանակներում շատ կարևոր է, որպեսզի այն մարդիկ, ովքեր այս տասնամյակների ընթացքում աշխատել են, եթեր են ապահովել և ընդհանրապես եթերի անխափանության համար են աշխատել, գնահատվեն։ Հայկական հեռուստատեսության առաջին հաղորդավարուհին Նարա Շլեպչյանը իր հետ բերել է 5 տարի առաջ շրջանառության մեջ դրված հանրային հեռուստաընկերության 60-ամյակին նվիրված փոստային բացիկը։ Այստեղ ես կադրում նույնիսկ ես կամ կամերայի առջև նստած։ Սա նաև իմ աշխատանքային կենսագրությունն է և խորհրդանշում է ամբողջ մեր 65 տարին։ 65-ամյակին նվիրված նամականիշին պատկերված է հանրայինի տարբերանշանը և հեռուստաընկերության խորհրդանիշը դարձած հեռուստաաշտարակը։ Դիզայները Դավիթ Փարթամյանն է, անվանական արժեքը 400 դրամ։ Դա այն արժեքն է, որը որ սահմանված է միջազգային փոստքարտերի համար, այսինքն բացիկների, որ մեկ նամականիշով կարելի է ուղարկել արտասահման։ 25,000 տիրաժ ունի այս նամականիշը և համոզված եմ, որ ամբողջ աշխարհով կսփռվի և կպատմի մեր հանրային հեռուստատեսության մասին։ Հանրայինին նվիրված նամականիշի ստեղծումը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանը կարևոր իրադարձություն է համարում Հայաստանի պատմության համար։ Նախարարը հիշում է գրեթե տարեկից հեռուստաընկերության տարբեր սերնդի աշխատակիցներին։ Այն ավանդույթները, որ եղել են, երբ որ մարդիկ ցանկանում էին հենց հանրային հեռուստաընկերությունից կամ ՀՄԵԿ-ից ստանալ հավաստի տեղեկություններ, այդ դավանդույթները վերականգնվում են, և իրականում ոչ ոք չի կարող թերագնահատել։ Այն օրվանից, երբ որ ստեղծվել է հեռուստատեսությունը, այն օրվանից, երբ որ Հայաստանի հեռուստատեսությունը սկսել է աշխատել, ասենք 65 տարի առաջ, այդ օրվանից էլ ինքը մտել է մարդկանց կյանքում։ Հանրային հեռուստաընկերության 65-ամյակի միջոցառումների շարքը կշարունակվի նաև հաջորդ տարի։ Հեռուստաընկերությունը դիմել է կառավարությանը 2022 թվականից նոյեմբերի 29-ը որպես հայկական հեռուստատեսության աշխատողի օր նշելու համար։ Նորայ Շողիկյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։